Հայաստանն ունի օրգանական գյուղատնտեսությունը զարգացնելու հեռանկար։ Կոոպերատիվների ստեղծման շարժումը շարունակվում է, արդյունքները տեսանելի են ամբողջ հանրապետությունում։ Տարեվերջին գյուղատնտեսական տոնավաճառները գործելու են ամենօրյա ռեժիմով։ Գյուղատնտեսությունը Հայաստանում հանդիսանում է զբաղվածության հիմնական աղբյուր ու կազմում ՀՆԱ-ի մոտավորապես 20%-ը։ Մեր երկիրն իր բարձր դիրքի ու կենսաբազմազանության շնորհիվ ունի օրգանական գյուղատնտեսության զարգացման ներուժ։ Հայաստանում Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող նոր ծրագիրն առաջիկա 3 տարիների ընթացքում օգնելու է բացահայտել օրգանական գյուղատնտեսության ոլորտում Հայաստանի հնարավորությունները։ Ի դեպ, օրգանական գյուղատնտեսության կայուն զարգացումը գյուղատնտեսության նախարարության առաջնային խնդիրներից է համարվում։ Այն նպատակ ունի աջակցել ֆերմերներին ու ագրոբիզնեսին։ Ներդրումներ անելով օրգանական գյուղատնտեսության մեջ հնարավոր է մեծացնել արտադրության ծավալները։ Հայաստանը իր յուրօրինակ բնակլիմայական պայմանների շնորհիվ հնարավորություն ունի զարգացնել օրգանական գյուղատնտեսությունը։ Ավստրիան օրգանական գյուղատնտեսության հարուստ փորձ ունի, ինչը կարող է կիրառելի լինել նաև հայաստանյան պայմաններում։ Օրգանական արտադրանքը միշտ էլ իր տեղն ունի շուկայում, հիմնականում որակական հատկանիշների հաշվին։ Օրգանական գյուղատնտեսությունը հնարավորություն է տալիս առավելապես օգտագործել բնական ռեսուրսները։ Այսօր մեր շահառու ֆերմերները ունեն օրգանիկ ծիրան, դեղ, սալոր, չորացված մրգեր այդ բոլոր մրգերից։ Ունենք նաև օրգանական արտադրության պահածոներ, եւ որոնք վերամշակող ձեռնարկությունները գնում են նորից մեր շահառու ֆերմերներից։ Ունենք օրգանիկ թեյ արտադրողներ, որոնք բավականին որակյալ թեյ են արտադրում, հիմնականում վայրի հավաքի մթերք է դա, ուրցի, դաղցի եւ հատապտղային թեյեր։ Ավանդականից օրգանական գյուղատնտեսության անցումը ֆինանսական դժվարություններ կարող է առաջացնել հատկապես սկսնակների համար։ Հատուկ ուշադրություն է դարձվում կին ֆերմերներին, կոոպերատիվներին, վերամշակողներին։ Օրգանական արտադրողները եւ վերամշակողներն ունեն հստակ եւ կայուն օրենսդրական դաշտի կարիք առավել արդյունավետ աշխատելու համար։ Իրավական դաշտի բարելավումն առաջնային հարցերից է։ Բոլորը կարող են ամակնշել իրենց արտադրանքը օրգանիկ, դա պետական աջակցություն է պահանջում, որպեսզի օրգանիկ ֆերմերին պաշտպանեն։ Իսկ Եվրոպայում պահանջարկը շատ մեծ է, եւ քանի գնում է այդ շուկան ընլայնվում է, եւ մեր հայ արտադրողը կարող այնտեղ իր տեղը ունենալ։ Մեր հայկական արտադրությունը երբեք չի կարող մրցակցել քանակությամբ, բայց կարող է մրցակցել որակով, եւ մենք այդ բոլոր պայմանները ունենք, որպեսզի ստանանք որակյալ, բարձրարժեք, օրգանիկ մթերք եւ այն ներկայացնենք միջազգային շուկայում։ Ծրագիրը կազմված է 4 հիմնական բաղադրիչներից. օրգանական գյուղատնտեսությանը վերաբերող օրենսդրական դաշտի բարեփոխում, դրամաշնորհների միջոցով ոլորտի զարգացում, հասարակության լայն շրջաններում այս խնդրի շուրջ իրազեկման, մակարդակի բարձրացում, ինչպես նաև օրգանական գյուղարտադրանքի համար արտահանման նոր շուկաների բացահայտում։ Այն տեղերում, որտեղ իրականացվում է այդպիսի ծանր արդյունաբերական գործունեություն, դժվար թե լինի հնարավոր զարգացնել օրգանական գյուղատնտեսությունը։ Եվ ծրագիրը առաջին հերթին ուշադրություն է դարձնելու, որպեսզի սերտիֆիկացնող մարմինը հաշվի առնի այն բոլոր հանգամանքները, որոնք կարող են ազդել օրգանական գյուղատնտեսության զարգացման վրա։ Սակայն մենք մասնավորապես վայրի պայմաններում շատ մեծ հնարավորություններ ունենք օրգանիկի բավականին արագ զարգացնելու համար, որտեղ, ինչպես գիտեք, օրգանական գյուղատնտեսության համար ավանդական գյուղատնտեսությունից անցնելու օրգանական գյուղատնտեսություն սովորաբար պահանջում է 3 տարի։ Վայրի գյուղատնտեսության պայմաններում, վայրի արտադրության պայմաններում անհրաժեշտ է ընդամենը 1 տարի։ 2016 թվականի հուլիսի 1-ից Հայաստանում կսկսի գործել գինու և կոնյակի իզոտոպային անալիզների բազան։ Օրինագիծն ազգային ժողովն ընդունել է առաջին ընթերցմամբ։ Հայկական կոնյակի, գինու, խաղողի հումքով ոգելիշ խմիչքի իզոտոպային անալիզը թույլ է տալիս ստուգել դրա իսկությունն ու ծագումը։ Եվրոպական երկրները և նաև Ռուսաստանի Դաշնությունը շուտով կպահանջեն այդ իզոտոպային բանկի տվյալներ, որպեսզի կարողանան արտահանում իրականացնել մեր կազմակերպությունները։ Կվերանա նաև կոնյակի արտադրության ժամանակ մամլիշներ գործածելու արգելքը։ Փոփոխությունը հնարավորություն կտա տնտեսվարողներին բավականին միջոցներ խնայել։ Ընդունված օրինագծով վերածվում է պտուտակավոր մամլիչը պնևմատիկ մամլիչը փոխարինելու պահանջը, եւ դա կլինի կամավոր։ Մասնագետների հետ քննարկման արդյունքում պարզ դարձավ, որ դա չի կարող ազդել արտադրանքի որակի վրա, այդ առումով հետ այդ ուժը կորցրած ճանաչվեց եւ դա թողնեց կամավորության սկզբունքով։ Մամլիչները բավականին թանկարժեք սարքավորումներ են եւ լրացուցիչ բեր կարող էր հանդիսանալ մեր խաղող վերամշակող կազմակերպությունների համար։ Ընդունվել է նաև գյուղատնտեսական կոոպերատիվների մասին օրինագիծը։ Նման օրենք չկար հանրապետությունում,
եւ արդեն մի քանի տարի այդ անհրաժեշտությունը կար, մեր հողատարածքները մասնատված են եւ արդյունավետության բարձր մակարդակ ապահովել չեն կարող, իսկ օպերատիվները հնարավորություն կտան ծախսերի կրճատման արդյունքում գյուղացիական տնտեսությունների եկամուտները ավելացնել։ Իդեպ այս վայդրությամբ արդեն արտահանվել է 73,500 տոնա թարմ պտուղ բանջարեղեն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 44,500 տոնայի դիմաց։ Աճել է նաև այն երկրների ցանկը, որտեղ արտահանվում է հայկական գյուղմթերք։ Այս տարի առաջին անգամ 176 տոննա թարմ պտուղ բանջարեղեն է արտահանվել Ղազախստան։ Շեշտակի աճ ունենք այս արտահանման առումով, 85%-ը արտահանվել է Ռուսաստանի Դաշնություն, նաև արտահանումներ ունենք Վրաստան, Դեհաստան, Քուվեյթ, Չեխիա, Ղազախստան, Բելարուս և Իրան։ Արտահանումները շարունակվում են մինչև տարեվերջ, այս թվերը կաճեն։ Եվ վերջում տոնական առևտրի մասին, այս տարի ևս Երևանի գյուղատնտեսական տոնավաճառները ամանորի նախաշեմին կգործեն ամենօրյա ռեժիմով։ Մսի վաճարքի շուկաներում կապված նաև ամանորյա մոտեցող տոների հետ կապված պահանջարկի ավելացմամբ ռիսկ բարձանում է ռիսկը ոչ անասնաբուժյան սանիտարական փորձականություն անցած եւ առանց ուղեցող փաստաթղթերի տեղափոխված մսերի մսամաթերքի վաճարքը։ Այսօրերին գյուղատնտեսության նախարարության սննդի անվտանգության պետական ծառայությունն ուժեղացված վերահսկողություն է իրականացնում մսի շուկաներում ու վաճարքի կետերում։ Տեսուչները պարբերաբար այցելում են վաճարքի կետեր, հորդորելով ու պահանջելով տնօրինությունից ու աշխատողներից համապատասխան փաստաթղթերի առկայություն։ Զգուշացնում են, չփորձեն փորձաքնություն չանցած մսամթերք իրացնել։ Փորձը ցույց է տալիս, որ այս օրերին մոտենում է արդեն օրերը, երբ որ մարդիկ փորձում են կենթանիները մորթելուց հետո իրենց անձնական կենթանիները բեռնախցիկներում մեքենաների մեջ փորձում են բակերում իրացնել միսը, իսկ դա մի քիչ ավելի անվերահսկելի process է, ինչի առումով, որովհետև ամեն բակի բակում, եթե մեկ մեքենա կանգնի միս վաճառի, մենք ուղղակի ֆիզիկապես չենք հասցնի հսկելու։ Ծառայությունը պարբերաբար ստանում է ահազանգեր։ Վերջին թարմ օրինակը օրերս արցանագրված սննդային թունավորման առնչությամբ էր։ Քանի օր առաջ ահազանգ ստացանք, որ թունավորման դեպք ունենք սուր ինֆեկցիոն հիվանդանոցում, բաժանմունքում 3 հոգի սննդային թունավորման կասկածով պարկած են, և ճշտելով պարզեցինք թունավորման պատճառը, եղել է դա աղացած միսը, որը ձերք են բերել խանութից, հիմա աշխատանքներ են տարվում հասկանալու համար արդյոք այդ մսից էր, և եթե այդ մսից էր, պատճառն ինչ էր, որ մարդիկ միսը գնել մասնագիտացված խանութներից, շրջանցել պատահական վայրերը, որտեղ առաջարկվում է համեմատաբար էժան մսամթերք ու պահանջել անասնաբուժասանիտարական փորձաքննության կտրոն։ Միս գնելիս պահանջում եք փաստաթուղթ։ Չէ, չեմ պահանջում։ Չգիտեմ, միշտ փաստաթուղթերում, այս խանութներում դեպի ուներում եմ փաստաթուղթ։ Շուկաներում կարա չլինեմ։ Չէ, ոչ, չէ պահանջում։ Մեր խանութի միսը հաստատ գիտենք, որ լավն է, էլի, որակը, ասենք, ստուգում անցած, տեղը տեղին։ Իսկ միս գնելուց փաստաթուղթը պահանջում եք։ Այո, իհարկե։ Նախ նայում եմ գույնին, որ ինքը սև չլինի, հետո հոտն եմ նախ քաշում, որովհետև հոտը շատ կարևոր է, թարմության հոտը միանգամից զգալի է լինում, որ ինքը թարմ է։ Ծառայությունը հորդորում է սպառողին զգոն լինել գնումներ անելիս։ Մարդիկ գնում են մսեղիկը կամ ներքին օրգաններ կենթանու, տանում են տուն, եփելուց հետո նոր զգում են, որ հոտը կամ ինչ-որ համը, գույնը դուրները չի գալիս և ահա զանգում են։ Իմ խնդրանքն է բոլորին, որտեղ միսը այսօր, եթե ինքը գնել է, վաղն է փորձում օգտագործել և վաղն է նկատում, որ որոշակի համային, հոտային ինչ-որ հատկանիշների դուրը չի գալիս, մենք մինչև գնում ենք ահազանգի հետքերով, այդ մսերիկ ուղղակի չի լինում։ Առաջին իսկ կասկածի դեպքում զանգահարել ծառայության շուրջօրյա թեժ գծի հետևյալ հեռախոսահամարին 010-20-60-40։ Ձմեռն անկասկած գեղեցիկ է Հայաստանում, սարերն ու ձորերը սպիտակ գույնով են պատվում և դառնում ջերմակապայլ, հողը հանգստանում է, հողագործը նույնպես։ Գյուղատնտեսական տարին բերք առատ էր ոչ միայն բարենպաստ եղանակային պայմանների շնորհիվ, դա նաև կատարված աշխատանքի արդյունքն է։ Էլ ինձ սարուց զոր առանց գույների, էլ որտեղ աշնան այսքան գույներ կգտնեք, Տավուշի մարզի ներքին ծաղկավան համայնքն է, այստեղ խնդիրները նույն են, ինչ այլ գյուղերում, միայն մի բանով է տարբերվում, սահմանամերձ է, թշնամուս մի քանի կիլոմետր հեռավորության վրա, չնայած հակառակորդի կողմից հաճախակի դարձած կրակահերթերին ապրում են ու արարում։ Կրակում են, հակրակում են, բայց ինչ արած, գյուղ չենք թողալու հեռանանք։
մեր հողն է, մեր ջուրն է։ Ռոզա և Հովիկ Հովանիսյաններն են, ասում են, կապվել են հարազատողին, մերք ու բարիք են աճեցնում, չվախենալով դժվարություններից։ Մեր սեփական հողերն ունենք, սեփականաշնորած, մշակում ենք, արտեն կանամ, բերք ենք կանամ, միրք ենք կանամ, ամեն ինչ։ Ծորեն ենք ստանում, լավ էլ բերք ենք ստանում, ամեն ինչ, կարտոշկա, պոմիդոր, վարունգ, ամեն ինչ։ Հաշված օրեր են մնացել տարվա ավարտին, ամբողջ տարվա ընթացքում շարունակվեց կոոպերատիվների ձևավորման և տարածման շարժումը։ Սամանամերձ համայնքներում կոոպերատիվների հիմնումը տարվա ընթացքում ևս արդյունավետ էր։ Ներքին ծաղկավանում 2011 թվականից հեշտացել և ավելի արդյունավետ է դարձել գյուղատնտեսությամբ զբաղվելը։ 2011 թվականին համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի առաջին շահառուներից դարձան ու անցան գործի։ Սկզբից էր մի քիչ թերահավատորեն ենք մտել այդ կոոպերատիվի ստեղծմանը։ Սկզբից շատ դժվարություններ եղավ, եթե ճիշտ եմ խոստանամ, չենք էլ հավատում կոոպերատիվի թե ստեղծմանը, թե դրա արդյունավետությանը, բայց մի տարի հետո արդեն զգացինք և տարբերությունը։ Չորս տարիների ընթացքում կոոպերատիվը զգալի հաջողություններ գրանցեց, ավելացավ գյուղատնտեսական կենդանիների քանակը, բարձրացավ վարելաողերի օգտագործման մակարդակը, բարելավեցին դեգրադացված արոտները։ Ներքին ծաղկավանը Տավուշի մարզյան 23 համայնքներից մեկն է, որտեղ հաջողությամբ իրականացվել է արոտավայրերի բարելավման և անասնապահության զարգացման ծրագիրը։ Եթե առաջ կուտակած խոտի կարելի ասել մեծ մասը անձրևի տակ էր, փչանում էր, կարելի ասել մի մասը անասունը չէր ուտում, այսօր մեր գյուղում այլևս դեզավորում չեն խոտը, միանգամից հնձվեց, այդ նույն օրը կամ հաջորդ օրը կապ տեղափոխում շատ որակով, դա կարևոր է, բնականաբար անասունն էլ ավելի շատ միս կտա, եթե կերը ավելի որակով լի, շատ կատ կտա, նաև շնորհիվ խմոցների, որ անասունը շատ տեղաշարժ չի լինում, մոտի կարածում, ջուրը կախվում։ Ներքին ծաղկավանում վերջին տարիներին մեծացավալ աշխատանքներ են կատարվել, գյուղը գազաֆիկացվել է, վերակառուցվել է խմելու ջրի արտաքին ցանցը, նորոգվել են ճանապարհները, գյուղի միջնակարգ դպրոցն ու գյուղապետարանը, սակայն սահմանամերձ այս համայնքում իրականացված արոտավայրերի բարելավման և անասնապահության զարգացման ծրագիրը նոր շունչ ու նոր կյանք տվեց գյուղին։ Կարող եմ ասել, որ այդ ծրագիրը մեր համայնքում իրականացված ամենախոշոր և օգտակար արդյունավետ ծրագրերից էր։ Ընդհանուր առմամբ ծրագրի իրականացման արդյունքում Տավուշի մարզի 23 համայնքում կառուցվել է շուրջ 11.5 կիլոմետր ջրարբիացման համակարգ, տեղադրվել է 31 խմոց, որով ջրարբիացվել է ավելի քան 14.500 հեկտար արոտ, ինչպես նաև բարելավել է դեպի արոտ տանող շուրջ 10 կիլոմետր ճանապարհ։ Բացի այդ, ստեղծված կոոպերատիվներին տրամադրվել է 71 միավոր գյուղտեխնիկա։ Ջրարբիացման համակարգերի կառուցման արդյունքում լիարժեք օգտագործելի են դարձել նախկինում մասնակիորեն օգտագործվող շուրջ 10,000 հեկտար արոտներ և շուրջ 4,500 արոտավայրեր։ Գյուղատնտեսության նախարարության համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագիրը հաջողությամբ կյանքի է կոչվել նաև Շիրակի մարզի Սարալանջ գյուղում։ Այս համայնքում կոոպերատիվը ստեղծվել է 2013 թվականին և արդյունքը զգացնել է տվել շատ կարճ ժամանակում։ Ժողովուրդը հաստրին ժամանակին իրանց խոդը, վարը, ցանքսը առաջ չէին հասցնում, տեխնիկաները շատ հին էին, էսի շատ մեզի օգուտ տվավ։ Ձեռք բերվեց տրակտոր, գութան, խոթավակ, շարքացան, խոթնձիչ մեքենա, հողի փխրեցուցիչ, կուլտիվատոր և այլ գյուղատնտեսական տեխնիկաներ։ Կոոպերատիվի 156 անդամների համար գյուղատնտեսական տեխնիկան թեթևացրեց նախկինում եղած դժվարությունները։ Անկախացումից հետո գյուղը մեծ խնդիրների առջև կանգնեց, որովհետև հողը տվեցին գյուղացուն, բայց չլուծվեց հողի արդյունավետ օգտագործման հարցը, արոտավայրերի հարցը։ Գյուղացին հողը ուներ, բայց մշակման համար տեխնիկան չէր բավարարում։ Կոոպերատիվի ստեղծումից հետո արդեն սկսեցինք այս երկու տարվա ընթացքում նորմալ եւ հողը մշակել եւ արոտավարերը արդյունավետ օգտագործել։ Այն ժամանակ խմոցներ չկային, միշտ մոտակա տարածներում էր անասուն արածացնում հողիները եւ միշտ էլ խոդի հասակը միշտ կարճ էր մնում։ Նույնը և գարնանը, և աշնանը, իսկ հիմա, քանի որ ջրարդպիացման հարցը լուծվել է, անասուններն արդեն երկար ճանապարհ կարող են գնալ և արդյունավետ օգտագործել։ 270 տնային տնտեսություն և 1290 բնակչություն ունեցող Սարալանջ համայնքում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ և հողագործությամբ։ Նախկինում գյուղի 450 հեկտար վարելահողերից մշակվում էր միայն 150 հեկտարը, այժմ զգալի ավելացել են մշակովի հողատարածքները։ Բարձրացել է կովերի կատնատվությունը, մոտավորապես 25-30%
բարձրացել է եւ այդ բարձրացումը գյուղացու համար շատ մեծ նշանակություն ունի եւ այսպես իրականացված աշխատանքներն ու գրանցված արդյունքները տեսանելի են ողջ հանրապետությունում եւ միջև այժմ արդեն ստեղծվել է արդյունավետորեն գործում է շուրջ 150 կոոպերատիվ